Jedeste akaitiumco, lericinganco, orbeste dinasie vergeri, esats med hanapazor, tum es aisor, virtol mes partis med, orbeste med tomunc meros partapanas, yer mitanis mes i porcicium, ay pergias mes i chale. Սիրո արքայություն, եզրություն և բարք հավություն ես, ամեն։ Մեր երկնավոր հայր, մենք խնդրում ենք դու օրհնես այս երկու ժամը Տեր, քո խոսքը թող ընդունի մեր սրտերի մեջ և քո տուխտը։ Հիմա Տեր Աստված, այս մարդիկ, որ պիտի գան ինչ-ինչ պատճառներով ուշանում են, դու Տեր Աստված կարճեր ժամանակ իրենց հասցնես, որպեսզի բոլորովս միասին ներկա լինենք քո ճշմարտությունների սրտմանը Տեր Աստված։ Քո պատվիրանը լույս է Տեր, դու որ այդ լույսով քայլել մեր ամբողջ կյանքում, մեր ընտանիքների մեջ Տեր Աստված, թող քո լույսը ծագի մեր ընտանիքների միջոցով, թող քո լույսը տարածվի մեր շրջապատի մեջ, ամեն բանի մեջ թող փառավորվի Սուրբ Տերօրդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Օգին։ Քանի սյուն ուներ։ Երկու։ Որոնք են։ Կինդեր և տղամարդը։ Էլ ինչ ուներ ընտանիքը։ Գլուխ, ահա, ով է ընտանիքի գլուխը, տղամարդը, իսկ կինը, կողակից, մեկ մարմին, մենք իրավունք չունենք անվանումներ տալու, որը չկա Սուրբ Գրքում, կողակից, որովհետև այր ու կին մի մարմին։ Եվ մենք տեսնում ենք, որ կոչումներ ունեն զույգերը ընտանիքում, առաջին կոչումը տղամարդու, քահանը, երկրորդ կոչումը, այո, կնոջը սիրով, կնոջ առաջին կոչումը որն էր, քահանայի օգնական, երկրորդ կոչումը Թեւու թիկունք ամուսնու։ Բարև ձեզ։ Տղամարդու երրորդ կոչումը որն է։ Չենք անցել էլ։ Չենք անցել, այսօր անցնենք։ Մի քիչ համբերակ անցնենք, մինչև բոլորը կգան։ Լավ, մինչև ամբողջ խումբը կհավաքվի, մենք տեսանք, որ ըստ Աստվածային հրամանի Աստված աճելու իրավունք է տվել մարդկանց, զավակներ են ծնվում, չէ՞։ Եվ բարև ձեզ։ Ով պիտի խնամի զավակներին, ծնողները։ Մենք կանգ առանք են մտքերի շուրջ, որ հայրը գիտի ամեն օր իր երեխան որտեղ է, ինչով է զբաղված, ինչ միջավայրում է, ինչ պատասխանատվություն ունի մոր հանդեպ, ինչքան ժամանակ է տրամադրում յուրաքանչյուր երեխայի հետ զբաղվելու։ Ինչ է կարծում, ինչու պիտի կարևորենք, թե յուրաքանչյուր երեխայի հետ հայրը, ծնողները, որովհետև միշտ որ փոխարինողը ընտանիքում մայրն է, չէ՞։ Եվ մենք կարդացինք, որ մոր երկրորդ կոչումը, որ իր ամբողջ հոգևոր, մտավոր, մարմնավոր կարողությամբ կարողանա հետևի երեխաներին, որ ինչ անի, նպաստի ամուսնու շատ արդյունավետ աշխատանքին ընտանիքի մեջ, հա, ինչին համար, որովհետև մեր ընտանիքների ներսում են, որ ձևավորվում են մեր զավակների սովորությունները, բնավորությունները, որը իրենց ամբողջ կյանքում կենցաղում լինի աշխատատեղում, թե որտեղ պիտի կարողանան այդ սովորություններով ու բնավորություններով
իրենք ինչ անեն, այո, դա ստիրապեն, ու որդեն իրենց կյանքը և լինեն արդյունավետ մարդիկ։ Ինչու այսօր մարդկության ռեսուրսները պակաս ունեն։ Մարդկանց թիվը գնալով շատանում, բայց իրական մարդն է պակասում երկրի վրայից, ինչու, որովհետև մեր դաստիրակչական մեթոդները փոխում ենք, կամ հետևողական չենք մեր դաստիրակչական մեթոդներին, և ինչ ենք անում, հետ աջենք։ Բարևձեզ։ Եկեք այսօր մի քանի տեղերից ընթերցենք նոր կտակարանը։ Աստվածաշունչը, նոր կտակարանը միայն չէ, հապա Աստվածաշունչը։ Բաց անենք առակաս 4-րդ գլուխ և ընթերցենք 1-5 տները։ Որդիներ, ձեր հոր խրատը լսեք և ուշադրություն դարձրեք, որպիսի իմաստությունը ճանաչեք, քանի որ ձեզ լավ կրթություն եմ տալիս, իմ օրենքը մի թողեք, քանզի ես իմ հոր տղան էի, փափուկ ու սիրելի իմ մոր առջև, նա ինձ սովորեցնում էր ու ասում, քո սիրտը իմ խոսքերը թող բռնեն, ու իմ պատվիրանները պահիր ու ապրիր։ Մենք, եթե գնանք ու հիշենք հոր նումոր առաջին կոչումը որն էր, քահանա և քահանայի օգնական, ուրեմը քահանայի պաշտոնը որն է, մարդու և Աստծո մեջ է միջնորդություն անի, Աստուց վերցնի բերի մարդկանց, մարդուց վերցնի տանի Աստծոն։ Եվ մենք տեսնում ենք, որ հոր խրատի մեջ, որը քահանայի իրավունքը ունի, Աստվածային պատվիրանները զավակներին փոխանցելու ձիրքը պիտի լինի։ Ինչու, որովհետև քո սիրտը իմ խոսքերը թող բռնեն ու իմ պատվիրանները պահեն, որ ապրի մարդը։ Մենք տեսնում ենք առանց Աստծո պատվիրանի կյանք չկա։ Ինչ գիտենք։ Չգիտեմ ուշադրություն դարձրեցիք, թե չէ, վերջին տարիներում Հայաստանում մամուլ է այսպիսի մի թեմայի էր անդրադառնում, արդյոք օրենքներ ընդունելիս միայն պիտի առաջնորդվեն քրիստոնեական պատվիրաններից, կարգից, կանոնից, թե կարող են ընդհանուրը օգտագործել։ Ընդհանուրը ո՞նց է։ Տարբեր կրոնների, տարբեր մշակութներից բխող բաներ։ Ես պիտի ասեի, որ ոչ մի մշակույթ, ոչ մի կրոն չի կարող հասնել քրիստոնեական պատվիրանին, աստվածային կարգ ու կանոնին, որովհետև բոլոր կրոնները, ես համարձակ ես խոսքը ասում եմ, մարդիկ են հնարել։ Քրիստոնեությունը Աստված հայտնության կրոն է, որ Քրիստոսը ծնվեց, աշխարհ եկավ, մեզ Աստված հայտնություն արեց ու տվեց աստվածային պատվիրանները։ Եվ եթե մենք ուշադրություն դարձնենք, համար առաջին պատվիրանը որն էր, որ Հիսուսը մարդկությանը տվեց։ Քո ամբողջ էության։ Երկրորդ պատվիրանը որն էր։ Քո անձի պես։ Եթե մենք ուրիշ պատվիրանների չգնանք, այս երկու պատվիրանը պահենք, մենք կարող ենք համարել, որ ընդհանուր պատվիրանները կատարվում։ Այո։ Հիսուսն ասեց։ Այո, Հիսուսն է ասում։ Եվ գործնականում էր, եթե մարդկությունը փորձին, կտեսնի, եթե մարդը իր կյանքին ուշադրություն դարձնի ու Աստծոն սիրի իր հոգով, սրտով, ամբողջ էության և իր ընկերոջը սիրի իր անձի պես, էլ մի կողանա, մի սպանի, պատվի հորդ, մորդ, չգիտեմ ինչ, արա ինչ,
դրանց կարիքը չի զգացվի։ Ինչու՞։ Որովհետև մինչև պատվիր հորդ մորդ, հա՞, որ մի եզակի պատվիրան է, որ երկրավոր օրհնություններ ունի իր մեջ, դրանից առաջվա պատվիրանները Աստծոն են վերաբերվում։ Եթե ես Աստծոն իմ ամբողջ էությամբ, իմ ամբողջ հոգով, սրտով, ամեն ինչով սիրեմ, ո՞ր կսարքեմ։ Բնականից չէ։ Ուրիշ մի Աստծո երկրպագություն կանեմ։ Երբեք։ Էլ ինչ չեմ անի։ Շաբաթը որպես Աստծո հանգստի օր սուրբ կպահեմ։ Այո։ Եվ հետո մենք կանդրադառնանք նաև, ինչու շաբաթ, ինչու կիրակի, ոնց եղավ, ինչ եղավ։ Երբեմն մարդիկ մեզ այնպիսի մեղադրականներ են ներկայացնում, կարծես մենք կիրակի ասելով շաբաթի հարգանքն ենք նսեմացնում, շաբաթը պահելով կիրակին պիտի անտեսենք, չէ։ Մենք ոչ շաբաթը կիրակիով ենք փոխում, ոչ կիրակին շաբաթով, ոչ էլ մեկը մեկով փոխարինում ենք։ Շաբաթը Աստծո հանգստի օրն է, և առեսօր մենք լինելով հայ առաքելական եկեղեցու հավատացյալներ, շաբաթը շատ հարգանքով ու պապով ենք մոտենում, և եթե ուշադրություն կդարձնեք, մեր բոլոր սուրբերի տոները շաբաթ օրն են դրված։ Ինչի՞, ոնց որ այս սուրբերի կյանքով մենք հանգստանանք, մի անգամ էլ հիշենք, որ սուրբ ապրելով մենք կարող ենք հանգիստ ապրել, որ Աստծո հանգիստը մտնել։ Համաձայն եք, ունեք սրա վերաբերյալ լրացումներ ձեր կողմից։ Չունեք։ Գնանք առաջ։ Եվ մյուսը, եթե ես իմ ընկերոջը սիրեմ իմ անձի նման, կարող եք ամեն մեկդ հիշատակել, թե որ քո ընկերոջը սիրես, ինչ կանես։ Մի րոպե մեր ժամանակ, յուրաքանչյուրս մի նախադասությամբ ասենք, եթե ես իմ ընկերոջը իմ անձի նման սիրեմ, ինչ կանեմ, առաջինը ես ասեմ, ես ինչքան կուզենամ, որ մարդիկ ինձ պատիվ տան, այդքան ընկերոջս պատիվ կտամ։ Չես նախանձում։ Անստրես կյանք կլինի։ Չես խանդի։ Բարձր ասել, որ բոլորս լսենք է։ Կուզենանք, որ ինքն է փրկվի։ Ահա։ Ուզեմ իրա մեջքին կանգնածել։ Ահա։ Որ իմ ախպերը իմ մեջքին։ Ուրիշ։ Ավագարակ, իմ լավագույնը կտամ։ Նայեք, եթե մենք իսկան երկար պիտի մտածենք, թե ընկերոջս ինչ անեն, բանելուց ինչ կան դրվարկան։ Լինում այդպես, հա։ Եվ մենք տեսնում ենք, ինչու են սա անցնում, հիմա կասեք դու մի քիչ առաջ երեխաների մասին խոսեցիր, հիմա եկար ընկերոջը և Աստծոն, որովհետև սրանց մեջ մտնում է, որ մենք մեր երեխաներին ուսուցանենք, թե ինչ անեն։ Դրա համար ես պիտի իմանամ, որտեղ է իմ երեխան։ Իմ երեխան արդյոք կապ ունի եկեղեցու հետ, թե միայն եկեղեցուս դուրս միջավայրներում է, որ երեխաս իրեն բավարարվածություն, հաջույք, ինչ ասեմ, դաստիրակության, կրթության վայրեմ ման գալիս, ինչով է զբաղված, օրինակ ես ինչով է զբաղվածի վերաբերյալ, եկեք կարդանք տեսնենք Մաթեոսի ավետարանը, մեզ ինչ է ասում, ինչու մենք պիտի շատ մեծ շեշտ դնենք, թե ինչով է զբաղված մեր երեխան։ Մաթեոսի ավետարանի 25:40-46-ը, ով կկարդա։ Ամեն մեր աստվածածին վերաբերյալ։ Մաթեոսի ավետարան 25 գրքի, 40-46-ը։ Կարդացեք, բարձր կարդացեք։
Թագավորը պատասխան տալով պիտի ասել անոնց. Ճշմարիտ կասեմ դերի, քանի որ իմ այս եղբայրներս ամենեն պստիկներ են մեկու նրի ինձի արի. 25-ից 40-ից սկսի արդեն. Այն ատեն ձախ կողմը եղողներուն ար պիտի ասել. Մեկտի գացեք ինձն է, անիծյալներ, հավետենական կրակին մեջ, որ պատրաստված է սատանային ու իր հրեշտակներում. Որովհետև անոթեցա, ինձի ուտելիք չտվեցի, ծարավեցա, ինձի չխնցրեցի, օտարական էի, ինձ ներշչարակ, մեկ էի, ինձ չհակցրեցի, հիվանդ էի ու բանդի մեջ էի, ինձի տեսակցության չեկար, այն ժամանակ անոնք հարպատասխան տվին ուսին, տեր երբ տեսան քեզ անոթեցած, կամ ծարաված, կամ օտարական, կամ մեկ, կամ հիվանդ, կամ բանդի մեջ ու քեզի սպասավորություն չարեցին. Այն ժամանակ պատասխան պիտի տա նրանց ու ասի, ճշմարիտ կասեմ ձեզին, որովհետև ինչ որ ասոնցն է ամեն պստիկներեն մեկու նրիկ, ինձյալ չրիկ, ասոնք պիտի երթան հավիտենական տանջանքը, իսկ արդարները հավիտենական կյանք։ Ուրեմն, մեր զավակների ինչով զբաղված լինելը մեզ համար կարևոր պիտի լինի, որ մենք նրանց ուղղվածություն տանք, իրենց կյանքի ընթացքում, ինչով զբաղվեն և ինչով չզբաղվեն։ Քրիստոնեությունը իր մեջ պարունակում է բաներ, որ մենք պարտադիր պիտի անենք, և պարունակում է բաներ, որ մենք իսպար չպիտի անենք։ Մենք չպիտի ասենք, ես հաճախ քրիստոնյա անվանված մարդկանց բերանից լսել եմ, որ ես ազատ եմ, ինչ ուզենամ կանեմ, չարաչար սխալված է ամեն մի անձնավորություն, որը Սուրբ գրքի ճշմարտության կեսը կնիշի։ Ինչու, որովհետև նույն Սուրբ գիրքը, որտեղ գրված է, որ դու ազատ ես, սրտիդ մեջ ինչ կա արա, բայց Աստո պատվիրանը քո շուրջ բոլորը ցանկ պիտի դնես, որպիսի քո ազատությունը մեղքին չծառայեցնես։ Շեղումը մեզ կարող է տանել այնպիսի բաների, որոնց իրավունքը մենք չունենք անելու։ Դրա համար ինչու՞ զբաղեցնենք ազատությունը, կկորցնենք, եթե պատվիրանը չի։ Այո, եթե պատվիրանը չպահենք, ինքս ինքյան մենք ընկնում ենք մեղքի ծառայության տակ։ Դուք հեչ տեսել եք տիկնիկային թատրոն։ Տիկնիկները իրենք են ղեկավարում իրենց շարժումները։ Երբեք։ Մեկը կա, չէ՞ որ տիկնիկին ուզենա ձեռքը բարձրացնել, կտա ուզենա ոտքը, ինչ շարժում ուզենա անել կտա։ Ճիշտ այդպես, երբ մենք դուրս ենք գալիս աստվածային պատվիրանի շրջանակից, ընկնում ենք մեղքի տիրապետության տակ, և մեղքն է թելադրում մեր ձեռքերի, մեր ոտքերի, մեր մտածողության և տեսակ-տեսակ բաների ուղղվածությունը։ Եվ ինչու մենք Սուրբ գրքից սա պիտի կարդանք, սա ում բերանից դուրս եկած խոսքերն է։ Աստծո, Հիսուս Քրիստոսի բերանից դուրս եկած խոսքերն է։ Շատ անգամ մենք որ ասում ենք, Հիսուս Քրիստոսը ասաց, մոռանում ենք, որ պիտի զուգակցենք մեր հիշողության մեջ, նույն Հիսուս Քրիստոսը ինքը արարիչ Աստվածն է։ Ինքը աշխարհի արարումից առաջ եղել է, կա ու կմնա, ինքը ծնունդ առավ հորից, որ գա Աստվածային ծրագիրը ամբողջացնի, բայց երբեք Քրիստոսը իր աստվածությունից չդադարեց։ Նույն Քրիստոսը մարդու ու որդի լինելով աշխարհ գալով հանդերձ Աստված էր ու ինքը ասաց, որ ուշադրություն դարձնենք այսպիսի բաների։ Ինչի՞ ծարավին ջուր տանք, հիվանդին այցելության գնանք, բանտում եղողին այցելության գնանք, սոված հաց տանք, մեկին հագցնենք, դուրսը մնացողին ներս առնենք, հոգանք, ինչի համար, եթե չանենք, մի օր Աստված արդարներին կվերցնի իր թագավորության մեջ, իսկ այս բաները չանողները ուր կմնան,
հավիտենական տանջանքի համար դրսում։ Եվ մենք պիտի միջավայրին էլ ուշադրություն դարձնենք։ Միջավայրներ կան, որոնք մեր բարին անող զավակներին կուզենան շեղեն ու տանեն չարիք անող տեղեր։ Մի մարդ պատմեց, ասում է Կիրակնորյան դպրոց էին գնում, մի օր գնում են, իրենց ուսուցիչը հայտարարում է, որ մենք մեր Կիրակնորյան պարապմունքը այսօր պիտի գնանք միայնակ մի տարեց կնոջ հայցելենք։ Լցվեք, ասում է մեքենաս, 20 տեղանոց մեքենա է լինում, նախ առաջի հաճույքը այս երեխաները, որ մեքենայով պիտի ճամփորդեն։ Իրենց դեռ չի հետաքրքրում, միայնակ այնտեղ ինչով կզբաղվեն, ինչով չէ, գնում են մեքենայով, ուրախ ուրախ ասում են նստեցինք, գնացինք, այս կինը նախապես պատրաստված է լինում, որ այսօր Կիրակնորյան դասարանը իրեն հյուր պիտի գա։ Ասում է Կիրակնորյան պարապմունքների ժամանակ մեր ուսուցիչը չէր կարողանում համարյա մեզ երկացնել այդ օրը, որ երկաոս էր, ձեններս, գլուխներս գցած, մի հաճույքով ասում է երգում ենք այս միայնակի համար։ Հետո ինչ-որ ուսուցիչը նվեր է պատրաստել, որ տանեն այս միայնակ տարեց կնոջը։ Երբ ասում է տվեց, բոլորս մի հատ բավականության շունչ քաշեցին, կարծես այդ ես էլ եմ արել։ Հետո ասում է, ես տեսա և իմ համար, և ընկերներիս համար անջնջելի մնաց այդ օրը։ Եվ մեր ուսուցիչը բացատրեց, որ կան տներ և տների անկյուններում մարդիկ, որոնք կարոտ են մեր այցելությանը, զուտ ֆիզիկական ներկայությանը։ Եվ համեմատականներ է տանում, ասում է, տեսեք, մենք ինչ բերեցինք այդ կնոջը, բայց ինքը ձեզ ինչ քաղցրավենիքներ հյուրասիրեց, իմ խոսքը կատարեց, այցի գնացիք հիվանդ մեկին, մենակ մեկին, ու ասում է, գուցե Կիրակնորյայում սովորած իմ շատ դասեր հարցնեին չգիշի, բայց այս կնոջ տանը մեր անցկացրած դասը ամենայն մանրամասնության հիշում է։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք այնպիսի միջավայրի մեջ պահենք մեր զավակներին, որ իրենց ամբողջ կյանքում հիշեն և հետո իրենց բարդություն չլինի։ Դուք պատկերացնում եք, մինչև 20 տարեկան երիտասարդը երբեք մենակ ապրողի, հիվանդի, ծերի, անօգնականի այցելած չլինի, ու հանկարծ դու նրան 20 տարեկանում ասես գնա այցելի, կանի՞։ Ոչ։ Չի անի։ Վարժությունը փոքրուց պիտի սկսի։ Տեսեք, մի քիչ առաջ մենք ինչի անդրադարձանք, պիտի նպաստենք, որ մեր զավակների մեջ բնավորություններ ու սովորություններ առաջանան, որը օգտակար լինի իրենց կյանքում, որը մարդ կոչված օգտակար գործողության գործակիցը միշտ հարստացնի։ Համաձայն եք։ Հիմա պետք է շատ փոքր լեզուների պարգևել ընտրենք, որ իրենց լեզվով իրենց հասկանան։ Այո, շատ կարևոր է, այո, որ մենք երիտասարդների լեզուն հասկանանք ու կարողանանք մեր լեզուն էլ իրենց հասկացնել։ Սա մի կողմից կնայենք, որ շատ բարդ խնդիր է, մյուս կողմից շատ հեշտ։ Ինչու՞, այստեղ դրա գաղտնիքներ կա։ Եթե մենք բացենք գործ կարակելոց առաջի գլուխ 8 տունը, կտեսնենք, որ սրա հեշտությունը կա, թե ինչպես գործադրենք։ Համաձայն եք։ Գործ կարակելոց առաջին գլուխ 8 տուն։ Ո՞վ կկարդա։ Կարդացեք։ Բայց երբ Սուրբ Հոգին իջնի ձեր վրա, զորությամբ կլցվեք և մի վկաները կլինեք Երուսաղեմում, ամբողջ Հայաստանում ու Սամարիայում և մինչև աշխարհի ծայրամասերը։
իմ զորությունը ձեր վրա կա։ Երբեմն մեզ չի հաջողվում մեր զավակների կրթությունը հաջողացնել, դաստիարակությունը կատարյալ կերպով անել, որովհետև երբ չկա աստվածային զորությունը, մենք մենակներս շատ խեղճ ու կրակ ենք։ Համաձայն եք։ Դուք երբևէ լսել եք, որ ծնողը իր անչափահաս երեխայի համար ասում է. Օգնեք ինձ, ես անկարող եմ իրեն դաստիարակել։ Այո, տեղեր կապով մենք պիտի խոստովանենք, փակ ուղիներ ենք մտնում, որովհետև չենք ուզում մեր ձեռքը Աստծո ձեռքի մեջ դնենք։ Բայց եթե մենք Աստծո հետ ձեր ձեռքի բռնած լինենք, Աստվածային զորությունը գա, մենք ամեն ինչ կհաջողացնենք անելու։ Բավոր չհաջողացնենք անելու, ինչի կհանգենք, եկեք բացանենք գաղատացիս թուղթը ու տեսնենք, թե ինչ վտանգավոր բան կա մեր առջև։ Եթե Աստված մի առասցել, մեզ չհաջողվի Աստծո զորությունով մեր գործը կատարելու, կարդանք գաղատացիս 5-րդ գլուխ 19-23-ը, տեսնենք ինչ կարող ա պատահի և այդ զորությունը ճիշտ է մեր դժբախ պատահարը ինչով կարող է փոխարինի։ Ո՞վ կկարդա Գաղատացիս 5-րդ գլուխ 19-23 տները։ Կարդա։ Արք բանի գործերը հայտնի են, որոնք են շնություն, օրնկություն, ողջություն, գիջություն, կրապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ կամ հակառակություններ, երկարակություններ, բաժանումներ, չար նայվածքներ, մարդասպանություններ, գինովություններ, անառակություններ ու ինչ-որ սրանց նման է։ Զոր մի բանից էլ կսեի, որ այսպիսի բաներ գործողները Աստծո արքայությունը պիտի չժառանգեն։ Բայց հոգեի պտուղը այս է, սեր, խնդություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Չկա։ Եթե մենք Սուրբ Հոգու զորությունը ստանանք և այդ զորության ողորթենք մեր զավակներին, ուրեմն Սուրբ Հոգու պտուղը ո՞րն է, սեր, խնդություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, և ասում է, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Այսինքն դուք հեչը մտածել եք, որ շատ ուրախ մարդուն ինչ օրենքով գնաք, որ մի քիչ հետը լավ ապրեք։ Ու մարդը ուրախ է, դու գնում ես, չես բանանում, չէ, հեսա մի վեճ կհանի, մի կռիվ կհանի, ես այնա, չէ, կամ սիրով ալիքը, կամ երկայնամիտա, չափավորը, հետ տեսակ մարդկանցից ոչ մեկս չենք խոշում, չենք մտածում, ոնց ինձ պահեմ, ոնց խոսեմ, ոնց անեմ, մի բան դուրս չգա։ Ինչի, որովհետև այդ տեսակ մարդկանց հետ ոչ մի օրենք պետք չի, որ դու կարողանաս քո հարաբերությունը շատ լավ, ժամանակը շատ ուրախ, շատ հանդարտ իրեն հետ քո հարաբերվես։ Ինչու, որովհետև եթե մարդը այդպիսին չի, մարմնի գործերը որոնք են, նորից կարդանք։ Շնություն, օրնկություն, ողջություն, գիջություն, կրապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ կամ հակառակություններ, երկպառակություններ, բաժանումներ, չար նայվածքներ, մարդասպանություններ, գինովություններ, անառակություններ ու ինչ-որ սրանց նման է։ Այս կանը թվարկում է և դեր ասում, ինչ-որ սրանց նման է, նմանակներն էլ ունե։ Եվ սրանց հետ մենք առանց օրենքի չենք կարող հարաբերվել, չէ՞, անհնար է։ Եվ տեսնում ենք միջավայրը ինչի է կարևոր։ Եթե մենք մեր զավակներին թողնում ենք մարմնից առաջացած այսպիսի հատկանիշներով միջավայրի մեջ,
Մենք կարող ենք լավ բաներ քաղել այդտեղից։ Երբեք։ Մյուս բանը, ինչ պատասխանատվություն ունի երեխան մոր հանդեպ, ինչու ենք շեշտել սա։ Երբեմն հայրերը լինելով գլուխ, ղեկավար, իրենք անզգուշություն են ընդունում տալիս։ Կարևորը ես եմ ես ասելու։ Ինքը այդ մի բառով շատ անկարևոր է դարձնում իր զույգին։ Եվ երեխան հաճախ հորից զգուշանալով մորից չի զգուշանում։ Հոր առջև հաշվետու լինելով, մոր առջև հաշվետու չի լինի։ Վտանգ կա մեջը։ Մենակ քահանան շատ գործ կանի, թե քահանան օգնականի հետ։ Օգնականի հետ։ Մենք տեսանք, որ ընտանիքի քահանան հայրը լինելով, մայրն էլ քահանայի օգնական է։ Եվ զավակը, երբ որ քահանայի օգնականին էլ է պատասխանատու, ավտոմատ նրա մեջ դաստիարակվում է հնազանդություն։ Համաձայն եք, երկու ծնողին էլ, և երկու ծնողին հնազանդվելով երեխայի կյանքը շատ հավասարակշռել է, շատ։ Անցյալ դասերին շեշտեցի, ես անգամ էլ շեշտեմ։ Երբեմն մենք էնպես ենք ապրում, որ երբեք ես չեմ մեռնում, բայց ոչ մեկս չգիտենք, թե մեր կյանքի վերջակետը երբ կգրվի։ Մենք միշտ պիտի հիշենք իմ կյանքի վերջակետը դրվելուց, իմ զավակները ունեն համապատասխան հնազանդությունին զույգին, որ և իմ զույգի համար, և իմ երեխաների համար հեշտ լինի իրեն շարունակող կյանքը։ Համաձայն եք սրա։ Եվ երբեմն մենք ուզում ենք առանց ժամանակ ծախսելու արդյունքների հասնենք։ Կհասնենք։ Երբեք, երբեք, էն էլ երեխայի հարցում։ Եվ տեսենք, երբեմն մարդկանց հարցնում ես, լավ, ինչ իմաստ ունի, դու 10-12 ժամ աշխատում ես, ինչ պատասխաններ եք լսել ես մարդկանցից։ Ահա։ Ես չունեմ, ես չունեմ, բազմոց էլ չունեմ մի հատ, որ վրան նստեմ, գործից գալիս եմ, հոգնակ բամի բազմով չլինի, հանգստանամ, հա։ Գոնե մի անգամ միշտ չուտեմ, չեմ կարողանում։ Է, մի սկերա, բազմոցին պահեցինք, հանգստացանք, վերջապես, ամեն ինչ ունենք, մեր երեխաներին կրթության ենք տվել, ամենալավ ապագան ենք պատրաստել, բայց մեր երեխաները զուրկ են մարդկային հատկանիշներից։ Մաթևոսի 25 գլխի մեր կարդացածը կարող է մեր երեխաներին են հանդիպի, որ իրենք դրսի մեղության տանջանքի մեջ մնա։ Ինչ օգուտ։ Եթե վերջապես ընդամենը ես տալիս եմ մի բան, որ իմ երեխայի համար թող 100 տարվա կյանք ունենա, բայց տիեզերական ժամանակը անսահմանափակ ժամանակ է, իմ 100 տարին անսահմանության հետ համեմատած ինչ արժեք ունի, ոչ մի արժեք երբ չունի։ Եկեք կարդանք երկրորդ Տիմոթեոսի 4:7-ը։ Ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի։ Ես իմ
ինչ կապ ունի ընտանիքի հետ։ Մենք էլ դի պատվով մեր ընտանիքը որ կազմել ենք, պատվով է մեր ընտանիքը։ Այո, հարցես գործողության նման մեր ընտանիքի համար պիտի պայքարենք, ինչ ընթացք պահեցի։ Աստվածային այն ընթացքը, որ ինձ հայր կամ մայր էր դարձրել, հա, և ինչ ա մնում, հավատը պահել, իմ զավակներին կրթելը, ինչ կապ ունի իմ հավատը պահելու հետ։ Նույնակ զավակներին էլ կա, չէ՞ մաքուր, բայց կնոջինը միանշանակ փաստա, ասում է կանայք կարան ձեր աղոտներին արգեր կլինեն, չէ՞։ Հա։ Բա զավակները ինչ կարող են լինել։ Այո, եթե ես հավատում եմ հավիտենական կյանք, կա առաջինը կուզենամ դա տամ, չէ՞ զավակիս։ Եթե ես հավատում եմ, որ Աստված պիտի լավն ու վատը դատի կշերքի դնի, ինչ պիտի անեմ, պիտի ուզենամ զավակս այնպիսին լինի, որ Աստծո հավիտենական դատի ժամանակ չպատժվի։ Սա է հավատը պահել։ Երբեմն հավատացյալներ կան, առանց իրենց զավակներին ուշադրություն դարձնելու, ուզում են ուրիշներով զբաղվեն։ Դուք կարող եք մի առած, ասացված, մի բան հիշեք, թե այդպիսի մարդում ինչ որակ ենք։ Ինչ մարդ ծանրով զրտի։ Բժիշկ քո անձը բուժի։ Քո անձը բուժի։ Համաձայն եք։ Այո, եթե դու բժիշկ ես, գիտես դա ախտա, ինչի առաջինը չես քոնը բուժում։ Եվ այո, շատ կարևոր է, որ եթե ես իմ անձը բժշկած լինեմ, կհասկանամ, թե որքան կարևոր է, թե ինձ սովորություններով, բնավորություններով եմ մոշտել իմ երեխային և նրա փոխհարաբերությունները ինչպիսին կլինեն։ Չնայած մյուս կողմն էլ, չէ՞, կարա ասենք, ծնող իր կողմից ինչ կանի, վերջում երեխան անհրաժան դառնա, թե երեխա տարիքում, թե մեծանա, չափաս առավել եւս չընտրի կամ ընտրի։ Ես էլ կա էլի։ Ես մի համոզմունք ունեմ։ Բայց անհնար է, հա, որ ծնողը եթե լուրջ աշխատի։ Եթե ծնվող մանկից մինչև երեխայի որպես անձնավորություն կայանալը, ուզեք երեխա կա 14 տարեկանից մինչև 18 տարեկան, արդեն նրանք կայացած մարդիկ են, հետևի ինձ չի կարող ապացուցել, որ ես թուս տնկեցի, տատաս քաղեցի, ես խաղող տնկեցի, փուշ քաղեցի։ Ինչ եմ ասում, որ դեմատիկ Հիսուսի ասած խոսքը, չէ՞, ասում է մարգարեն իր տան մեջ բանա մերժված է, չէ՞, ասում է։ Բայց ես դեպքում Աստված քեզ մարգարե չի դնում, քեզ քահանա է դնում։ Մարգարեն թող մարգարեանա, բայց քահանան պիտի իրագործի։ Այո, եվ մենք դեռ պիտի անցնենք, եթե համաձայնություն կունենաք մեր սերտողությունները շարունակենք, կամ ով կուզի թող գա, ով չի ուզի թող չգա, մենք մերը շարունակելու ենք, որ ինչքան կարևոր է հատկապես 12-ից մինչև 18 տարեկան զավակներին ամենայն պատասխանատվությամբ հետևենք։ Նրա 18-ը գրերանա, դու ապահով թող էլի խրատի, էլի հորդորի, բայց ապահով եղի, որ քո զավակին շատ բան ես տվել։ Եթե մինչև տարիքը դու չգիտես քո զավակի ինչ լինելը, կամ նրա սովորությունների ու բնավորությունների մեջ չես կերտել այն, ինչ որ պետք է մարդուն սուրբ գրային սկզբունքներով, դու շատ դժվար կյանք ես ունենալ։ Շատ, որպես ծնում, շատ դժվար կյանք ես ունենալ։ Եվ այստեղ եկեք առակած 18-22-ն էլ կարդանք,
որը միշտ ամուսինների կողքին կանայք էլ զգոն լինեն ու հիշեն, թե ինչ կարևոր պատակամություն ունեն իրենց ընտանիքում. 18-22 Ով կկարդաց? Կարդաց է. Առաքինի կին գտնողը բարեկին գտնե, ու տիրոջ մեն շնորհքի կստանա։ Տեսեք, առաքինի կին գտնողը ինքը անձամ բարիք ա գտնում, այս բարիքը տիրոջից էլ շնոր ա բերում։ Դրա համար ինչի մենք շեշտը դրեցինք, երբեմն ամուսինները բաց են թողնում կանանց և ուզում են լավ երեխաներ ունենալ, չի հաջողվի, երբեք չի հաջողվի, մինչև քո կինը լավը չլինի, դու լավ երեխա չես կարողանալ։ Եվ եթե ուշադրություն եք դարձնում, եթե ծնողները տարակարծիք են, առավել բարդ զավակներ են ունենում։ Նա մի կողմաձգում մյուսը, մյուս կող ու այս երեխան մեկ ես ափին տալով, մեկ են ափին, այո, ոչինչ էլ չի դառնում, դառնում են ճիշտ այսօրվա հասարակության երիտասարդները։ Երբեմն մենք երիտասարդներին մեղադրում ենք, բայց առավելագույն դեպքում կիսով չափ իրավունք ենք մեղադրելու, մի բան մինչև չենք տվել, իրավունք չունենք պատմել։ Համաձայն ենք։ Եվ եկեք տեսնենք այս մասին նաև Պողոս առաքյալը երկրորդ Կորինթացիս 12:15 մեզ ինչ է ասում։ Ով կկարդա թողարակ ասի ես։ Ես մեծ հոգարությամբ ծախ պիտի անեմ ու ծախ պիտի ըլամ, ալ ձեր անձերում համար, թեպետև ձեզ ավելի սիրելովս ձեզ մե քիչ սիրելու եմ, սիրվեմ եմ։ Ծնող երեխա, ասումա, ինչ պիտի անեմ, մեծ հոգարությամբ ծախ պիտի անեմ, Եվ անգամ ձեզ էլ ծախս կարող եմ, ծախսի տակ գցել, ինչի համար, ձեր անձերի համար, եթե ես սիրեմ ու անգամ ձեզանից քիչ է սիրեմ, հոգ կարդա։ Ես մեծ հաճույքով իմ ունեցածը կտամ ձեզ, ձեզ համար կտամ նաև իմ անձը, եթե նույնիսկ հակառակ ձեզ ավելի շատ սիրելուս նվազ սիրեմ ձեզնից։ Եստեղ ունե մեղմացրել ա, ոնց որ դիմացիններին ծախսի տակ չգցի, բայց առաքյալը չի էր բանանում, որ թեկուս ձեզ էլ ծախսի տակ գցեն։ Երբեմն մենք մեր զավակներին ծախսի տակ գցելով է, կարող ենք նրանց ուղորդել ու լավ մարդացրել։ Ասեմ, ժամանակին ես մի վկայություն կարդացի, Ես երեխան կիրակնորյան դպրոցա գնում ու սովորում այս տունը, որ իրեն շատ դուրեկանալին ու։ Ինչ ուզում եք մարդիկ ձեզանեն, դուք իրենց արեք։ Զանգի տոնից առաջ մերը գալիսա, ինը երեխա են լինում։ Ասում ասեք, ամեն մեկի զանգի տոնին ինչն է վեր պատրաստում։ Այս փոքրը, երբ մայրը որոշում է ամեն մեկին, թե ինչն է վեր պիտի պատրաստի, ասմա, մամա, կլինի, որ այս նվերով էլ մենք էլ մի ուրիշին նվերանենք։ Ասմա, հա, ինչի չի լինի։ Ասմա, այս մեր չորորդ հարկում մի հատ տարեց կինկա, մեննակ, շատ ծանր ու դժվար է ապրում։ Կլինի, որ դու հետ ինձ վրա ինչ պիտի ծախսես, կաթա սարքես, ես տանեմ տամ այս ձեր կնոջը զատին նվեր, այսինքն ես դա կհամար եմ, որ կեզ նիս նվեր եմ ստացել, այդ ես ինքս էլ նվեր կանեմ,
Ես մերը հաշվում ա, որ այդ իրա առած նվել է, իստ ու պահանջած գաթի համեմա, մի տաս անգամ էժանը, ինքը ոնց համաձայնվի, թե հա, կաթակը թխեմ տար հարևանի երեխում, ասում ա, չէ, չեմ համաձայնվի, ես երեխան շատ ա հետապնդում մորը, որ ինչի չի համաձայնվում, ասում ա, տղա ջան, գիտես, մենք ծանր ապրող ընտանիք ենք, Եթե քո ասած գաթան ես տան կարժենա, որը մենք չունենք։ Եթե ունենայինք, գոնե ես մի քիչ էժան երկու գաթա կթխեի, դուք տնօր գիտեի։ Դրա համար չեմ համաձայնվում։ Ասում եմ, իսկ եթե ես այդ գումարը վաստակեմ, իսկ մերը նայում ես փոքր երեխուն, նայում ասրա խոսքերին ծիծաղալու, յանի ոնց որ ձեռ առնի, էլի։ Ասում ա, եթե դու այդ գումարը վաստակես, ես պատրաստեմ այդ գաթան թխեմ, դու զատկին տարեմ պարավում։ Այս տղեն իրիկունը, որ գնում ա քնելու, ծունկի ա գալիս, ասում ա, Հիսուս ջան, դու լսեցիր, չէ, մամաս ինձ ինչ ասեց, ես իրան ինչ ասեցի, ինչ կլինի, այդ փողը աշխատելու միջոց դու ինձ, քնում ա։ Առավոտ վերակենում իրան մտածում, ես տունը նստած, որտեղից պետք փող աշխատեմ, արի կրնի գնալ շուկա, մեկը մի վեր կտանի, մի բան կասեմ, ինչքան կտաս, ես կտանեմ, կբերեմ փող կաշխատեմ, մինչև զատիկ կհավաքեմ, կբերեմ մորս, ես երեխեն գնում ա շուկա, որ իբր գործ ճարի, փող աշխատի, բերի մորասի, ես ա գաթան ծխի, մեկ էլ մի թութակ, Ես երեխ եմ վազում, շատ հեշտ ես թութակին բռնում ա, ում ցույց ա տալիս այդ մոտակայքում եղող, ասում ա, ձեր թութակն ա, ձեր թութակը ոչ մեկը դեռ չկա ունի թութակը, էսի գնում ա, տունը մի արկղ ա ծակում, որ թութակը յանի չխեղտվի, ոչ էլ կարենա դուրս գա, մի քիչ կերակցում, դե թութակնը դե ավտի չսակի, ինքը գնում ա գործ ճարելու, Գնում ա, հիմա ում որ ասում այնց մի գործ կտակ, ես նրեն բոլորը նայում են ես երեխ ու բոյին խաշին ծիծաղելով ասում են, ոչ մեկը դուրջ չի ընդունում ես երեխ ու առաջարկը։ Մեկ էլ ես երեխ են լսում ա, որ մի հարտարարություն, սենց մի թութակա գորե, տերը մանա գալիս ու նվեր ա խոստանում գտնողի։ Եսի վազվզում, որ որդից կտնի ներկայանա, որ ես ընեիք էք տես եք էք ձեր ասաս թութակնա, մի թութակի տեղ գիտեմ, սա շատ հարուս մարդու թութակա, կինը հաճիքի համար դրե բանը արեք է շուկա, վանդակի մեջ, ընգեն է իրա շուկայով, ոնց ա էղ է, ինչի ակպե, դրնակը բացվե թութակը չկա, Ես ընտանիքի համար այս տղու գաթա աշխատելու փողը գրոշը։ Եսի սկսում ա այս տարեց տղամարդկանց ասել, որ ես մի թութակ եմ այսօր գտնելը, ոնց իմանամ ինչ ա բանա։ Մեկը բռնում հենց ես երեխում, սենց վեր բռնա չուկայից, իրա գլխից վերև, ասում ա, ով ա թութակ, փնտրում թող մոտենա ես երեխային, ես կինը գալիս ա ծառայի։ Ասում ա եկ եք էք թութակին ես տարեմ էր դու տեղավորել եմ, որ չսարկի, չվնասնի, էյս կինը որ չի տեսնում իրա թութակը, ապահով, կերադրեմը, էս տղուն ասում ա, ինչ ես ուզում սրադեմ, որ ես կեզ հարցատեմ, էս երեխ ուրախությունը պատկիր, ասում է, մերը ինչ փող, որ ասել ա, գաթան պտի թխի, իսի տեղ ու տեղը իս կնոջն ասում, էս կամ, Ես կինը նայում է դի ենքան փոքր փողա իրա ունեց բացքի համեմատ, սրա մորը հանում մի կլորի գումար ա տալիս, դե ես երեխեն հելը չգիտի էկ մով տված գումարը, իրա գացի գումարը ինչ տարբերություն ունեն, վերջ ես կնոջը շատ քաղաքավարի, շատ հանդարտ տղեն ճանապարհում գալիս, ասում ա, մայրիկ, հիմա էդ իմ գաթայի գումարը դուրս եկավ, ես աշխատեցի էդին, Ես մայրը ժպտալով ասմա, ոչ թե մենակ ինք ու գաթակուտի մեկ ամբողջ դիտանք ու գաթակուտեք։ Երբ
Ես վկայությունը ինչի համար էր։ Ասում եմ, եթե այս երեխու նման դուք անկեղծ հավատեր ունենաք, որ անգամ հաշվի չառնեք ձեր ֆիզիկական կարողությունը, Աստված ձեր առջև դուր է բացելու, որ դուք համապատասխան բանը կարողանաք անել։ Սա ինչու եմ պատմում։ Երբ մենք ուզենանք կյանքի ներդրումով ուսուցանենք մեր զավակներին, Աստված է պիտի միջամտի նրանց կյանքերից ներս, ու նրանք պիտի Աստվածային զորություններին ու հրաշքներին անձամբ հաղորդակցվեն և անձամբ իմանան, թե ում հետ գործ ունեն և ինչու էս ճիշտ ու աշխարհին հակառակ ընթացքով իրեն գնան։ Օրինակ ես բանը ասում, որ նվերները ստանան դարսը ձեր պապին, չէ՞։ Հա։ Ես ինձ թվում է շատ մեծ բան է իրավիճելու։ Այո, շատ մեծ բան կլինի։ Դրա համար հետո մենք ինչ կան բանավոր մեր զավակներին բաներ ասենք, ավելի քիչ տպավորիչ է, քան մի գործնական քայլի ուղղորդենք նրանց։ Եվ գործնական կյանքը ավելի առօրյական է դառնում, քան միայն մեր ուղեղը լցրած գիտելիքները։ Օրինակ այսօր ինչու շատ քրիստոնյաներ քրիստոնեական ասպարեզում հաջողակ չեն, որովհետև մենք քրիստոնեական գիտելիքը միայն կուտակել ենք այստեղ։ Բայց որ այստեղ կուտակվածը իրական կյանք դառնա, պիտի իջեցնենք այստեղ ու գործադրենք։ Համաձայն եք։ Տեսեք Հիսուսն ինչ է ասում, գալիս են իրեն խնդիր են բերում։ Հիսուս ջան ասում են, այսքան մարդ հավաքել ենք այս անապատ դաշտ տեղում, սոված են։ Հիսուսն ինչ է ասում, դուք տվեք։ Այս խեղճերը քչփորում են, տեսնում են, դուք տված է ինչ, հա՞։ Հա՞։ Հա, ինչ եղավ, երբ ես դուք տվեքը լսեցին, անցան գործնականորեն Հիսուսի խոսքը կատարելուն, բերին ինչ ունեին, տվին Հիսուսի ձեռքը։ Հա, ինչ եղավ, բազմացավ, 5000 մենակ տղամարդ կերան, հա՞, հետո ինչ կան են հավաքեցի, 12 կողով են լիկը հավաքեցին։ Հավատացեք, սա միայն այն բանը չի, որ տարան Հիսուսին տվեցին։ Իրենք Հիսուսին տանելով իրենց անճարությունը, որ դու տվեք ասում ես, մենք ես կարանք ընդհամենը տանք։ Բայց երբ մենք մեր ընդհամենը կարողացածը Հիսուսի ձեռքերով ենք անում, դեր կողովներ ավելիով են հավաքում են։ Եվ այս անելով մենք մեր զավակներին անընդհատ հրում ենք փորձառաբար այս կյանքը վայելելու։ Համաձայն եք, որ թե Հիսուսն ինչ կանի, երբ դու տաս, ու մեր զավակները կտեսնեն, որ Հիսուսը ոչ թե մեր հորինած Աստվածն է, ոչ թե ավետարանը մեր գրած ավետարանն է, այլ Հիսուսը երկինքը երկիր արարող Աստվածն է, և ավետարանի բոլոր ճշմարտությունները այսօր են կենթանում։ Եկեք կարդանք Եբրայեցի 6:10-ը։ Անիրավ չէ, որ ձեր գործը մոռանա ու այն սերը, որ իր անվանը համար ցուցեցիք, որ սուրբերու ծառայեցիք ու կծառայեք։ Ահա, և այսպիսով մենք տեսնում ենք, որ մեր զավակներին մղելու ենք մի ծանոթության, որտեղ իրենք ծանոթանալու են Աստծո հետ, որ Աստծո հետ, որը անիրավ չի, որը սուրբերին մատակարարված ամեն գործ ինչ պիտի անի, չի մոռանա, չի մոռանա,
ու ցույց կտա դեր ինչ կան։ Սուրբ գրքից ինչ օրինակ կարա բերեք, որ ցույց տա թե Աստված էլ ինչ կան։ Կամ ձեր կյանքում ունեք այդպիսի օրինակ, որ մեկին մատուցեք որպես վկայություն, թե Աստված էլ ինչ կան։ Օրինակ երեխեքը մի բաղկար չէին լսում, ոնց որ ավետարանը մեզանից չէր ստացում։ Մեր ճամբարում, մեր մայրաշինի մարդիկ ապաշխարին, իրանց միջոցով լսում են։ Այո, Աստված ինչ կան։ Ուրիշ։ Հեղափառը, որ շոկոլադ տվեցեք, մեր աղջիկը բաժանեց, ասենք որ կարճում է, դա լավ բան է, որ ինձ սովորել է, Օղորմածիկ Վազգեն առաջինն էր, այնքան շփոթվեց, որ մենք երկու փոքր երեխու հետ գնացել ենք իրեն նոր տարի շնորհավորելու։ Ուրեմն, այնքան հետաքրքիր էր, այս խեղճը մեր հետ զրուցը, ոնց որ ամեն ինչ մի կողմ մնաց, հա մտքի մեջ դումի ասաման ա գալիս, այս երկու երեխու ինչ տա։ Ինչ մտածումա չի գտնում, ոչ համապատասխան խաղալիք կա, ոչ այդ տարիքի համապատասխան գիրք ա հիշում, որ բան լինի, մեկ էլ հիշում ա, որ շոկոլադե սալիկներ կան, դուք պատկերացնում եք, 91 կան, 2, հա, այդ թվերին, այս չափի մի հատ շոկոլադե սալիկն ինչ կարժենա։ Ու ես տեսնում եմ, ոչ թե այդ շոկոլադի քաղցրությունն է իրենց այդ բաների հետ կանաչված պատճառում, որ իրենք հարաբերվել են մեկի հետ, կոչվում է ամենայն հայոց կաթողիկով, ու այդ կաթողիկոս անձամբ վերել ինձ ինչ-որ բան ա տվել։ Մտանք տաճար, հիմա այս տատիներ են շարված, ու մեր երեխեքը տարան էս թե բնական ա, մեկը պահին իրենց, շատ բնական ա, բայց նաև առատ ա ձերունություն ա, չէ ճիշտ 50%-ը 10 ուրիշի։ Ինչ իմանամ էք տատիները քան տարի չի ընկել է, ու ինչ էին ասում, ձեր մատա, ու ինքան հետաքրքիր էր, որ շատ որ էին, ու գոլորին թերի կացրին։ Հիմա եկեք կարդանք, եթե Եփեսացի 6:1-4-ը։ Եփեսացի 6:1-4։ Կարդացեք։ Ուստի Քրիստոսի վրայով նախնական սովորելիքները դիտելով սկատարյալին։ Դու ո՞ր մեզ կա։ Որդիներ, ձեր ծնողներին ֆինանսան եղեք տիրոջ մոտ, որովհետև այդ է արժանը։ Պատվեք ու հայրդ ու մայրդ, որ առաջին պատվիրանքն է խոստումով, որպեսզի քեզ լավ լինի ու երկար կյանք ունենաս երկրի վրա։ Եվ դուք, հայրեր, ձեր որդիները մի բարկացնեք, ապա նրանց մեծացրեք տիրոջ վարժությունով ու խրատով։ Հոժամ եք ես մտքի հետ։ Այստեղ ամենաառաջին բառը, որ ծնողներին ասում ա, ի՞նչ անել նա, հնազանդ եղեք ծնողներին, սրա մեջ մեծ օրհնություն կա, շատ մեծ, ինչու՞, պատվի քո հորը դու մորը, որ ինչ լինի, կյանք ունենաս երկրի վրա։ Այո, խնդրեմ։ Երկիրը, որ ասում ա, ի՞նչ նկատի ունի, ասում ա, երկիրը… Հենց ես երկիր մոլորակ է, ես կյանքը։ Ոչ թե խոստացված երկիրը, որ պետք գնա ինչ։ Ոչ, չէ, հենց ես տեղ։ Հենց ես տեղ։
Ուրեմն դա հենակով մարդուս տենց մեկնություն է դիսը։ Բա որն է բացկը, եթե այդ երկրի մասին է խոսքը։ Երևի տենց է պետք, հարմար է, տենց մեկնելը։ Ձեռնտու է։ Այստեղ չի Երևան։ Գիտեք, այստեղ մենք ազնիվ պիտի լինենք, որ ինչու մենք ծնողներով մեր կյանքը պիտի ուղղորդենք Սուրբ գրքով, ինչու մեր դաստիարակչական մեթոդները պիտի վերցնենք Սուրբ գրքից, և ինչու մեր զավակներին պիտի դաստիարակենք Սուրբ գրքով, որովհետև մնացած բաները փուչ են, մենք բաներ ենք հորինում, տեսեք հրյաները Աստծո ժողովուրդն էին, չէ՞, կորբանն էին դրել, ասում է ինչ ուզում ես օրդ մորդ անես, տարը դեր փոխեցի։ Լավ, ինչու մի արկղ պիտի փոխարինի իմ հորնում օրը։ Կամ Աստված այդպես արկղեր, չգիտեն, որ աշխարհի երեսին կար։ Մենք երբեմն բաներ ենք մեկնում և հեռուն չենք նայում, որ մենք Աստծո մեկնությունի չեղվելով վնասը մեզ ենք ուղղում։ Օրինակ, բաշարող մարդ, Սուրբ գիրքը ոչ մի տեղ մեզ չի ասում բաշարող մարդիկ դաստիարակեք, ասում հնազանդ մարդիկ դաստիարակեք, ճիշտ է, մենք բաշարողներ ենք դաստիարակում, այդ բաշարողների առաջի բաշարքում գրքինակոտրվում մենք բաշարող սովորացնում, այո, ծնողներին, ուզենք չուզենք, մեր հաղորդած ամեն սովորության, բնավորության, կյանքում մեր երեխաների մեջ ինչ որ կերտել ենք, առաջինը մեզ է հասնում, լավը լավ, վատը վատ։ Հիմա ես բան ասեմ անցյալ դասից, պետք է հասկանաք, որ այս բաների մեջ բարդությունների շարան ունեն, առաջի հիմնական բարդությունը էին այս իր պատմության մասը, որ մեկը դες դաստիարակության մեծ մասը չեն ստացել, որ մի բան էր մենք կարողացինք, մեր սերունդը ոնց որ դիգնի այդ կարծրատիպը, այդ կոտրող սերունդ, պետությունից, պետական կամ ուրիշ համակարգերից բարեգործական չենք ստացել, մենք դի կարողանանք այս բան ավետարանի այս ճշմարտությունները վերանաշում, բա ինչ դիաներ է, բայց որ հետ եկան, դա մարդիկ էին նստած, քամիսը էր բաներ, ոյ, ասին ես երեխեն ինչ արեց, բայց հլը մկրտության ուղտը կարդացեք, արտավ դիրը մկրտված երեխեն այդ բաները անի, չէ, բայց ու դիկնի այդ անսովոր բանը, ինչն է անսովոր, բայց այդ չէ, որ պարտականություն մետին։ Եվ մենք ես այ ջեման էլ ասի, ես էլ ասեմ, ես անձամ շատ ծխալ եմ էլ էլ, ես երեխեքին մասնավոր դաստիարակության մեջ, մինչև 4-5 տարեկանը ախակին իմ իմանալով, ջեման չգիտեմ, որը ասեցի, ժամանակ եմ դրան դրել, Հայաստանում բարդ թանգարաններ, ցուցահանդեսներ են տարել, ես լիճ, բայց հետո չեմ արել մեզ ասեցի, նեխեք բայց գնանք երեխեք է, ու ժամանակ անցկացնենք, իրանց համար մեր հետ արմենը պիխանջելի ունենք, և ես շատ անձնական օրինակով դաստիարակել եմ, մասնավոր մի բան ասում ասեմ, ես պապան այլի կերֆորձում դիագարի աղոթանը ամեն օր երեխեքի մոտ, երեխեն ինչ անես մորոնում, ինչ ուզում ես ասել, ես հասկանալու եմ, այդ հոր խոնարհվելը չի կարող, ես եթե չենք անում, ընդհատվելը դի վերականգնենք, սա անմոռաց մի բան, ես Ջեման ինչքան պատմում է, ինչ էր պապը սովորձը, ինքը չի հիշում, բայց պապը աղոթը մարդ է, ճիշտ է, դա չես կարա իրան ընտանիքի ուզում ես, ամբողջ Եղվարդը, Եղվարդը գնա, այդ բանը չես կարա Եղվարդի ժողովրդից անես, որ Հովհանեսը, նախրջի Հովհանեսը աղոթը մարդը, վեց հոգի չէ, վեցը աղոթով մարդ, լրիվ Եղվարդը այդ հրաշքներով, զորություններով գիտի, մինչև հիմա, ու երբ համահացել պապը, 63 տարի, 63 տարի,
այդ իրանց այդ ահոտքը, այդ զորությունը մի չէ պահում։ Հիմա երկրորդ տեսակի հարցը։ Այս եղբարակցությունը, որ եղբար կա, չէ, դրանց մասին այդպես հիշում եմ։ Ես հավատում եմ, որ մենք վերափոխենք, ահոթենք, ծուրկի վրա գանք, այս բաները անենք, մենք էլ դիտողություն ունենք։ Այո։ Վերջին հարցը ստանում ընդմիջում են։ Այսօրվա չափ մենք Սուրբ Գրային ընթերցանություններ չենք արել։ Թեման և ընթերցանությունները իրար հետ կապ ունեն։ Ունեն։ Բարձր ասել։ Այո։ Իհարկե ունեն։ Եվ, հա՞։ Այս տեսանկյունից չենք նայել։ Ես ոչ չեմ։ Այո։ Շատ այո։ Եվ գնանք ընդմիջման, գանք, որովհետև շատ կարևոր տեղ ընտանիքը, ավելի կարևոր, քան մեր մտքից այլով անցնումը, ու եթե մեզ հաջողվի, մենք խոնարհվենք Աստծո առջև ու հնազանդ զավակներ մեծացնենք այս սկզբունքներով, մենք երբեմն ասում ենք հասարակությունը փոխվի, եկեղեցին փոխվի, պետությունը փոխվի, մարդիկ փոխվեն, երբ մենք փոխվենք ընտանիքով, ամեն բան կփոխվի։ Չէ, մենք այս մնացած բաներն էլ չէ՞ կանցնենք, երկու բան անցանք, յոթ կոչ զույգերին, յոթ կոչ զույգերին, երկու բան ենք այսինքն երկուսը չենք անցել, չորսն ենք անցել, որը յոթից չորսը հորներ, երկուսը մորը, արդեն յուրաքանչյուր երկուսի կոչերը անցել ենք։ Շատ կարևոր, 5 րոպե, հա՞։ Եվ մի խնդրանք, շատ խնդրում եմ մայրերին, ինչու՞, ասում է տունը սարքողնել է կինը, քանդողնել է կինը, ու մենք այսօր տեսանք, որ առաքինի կին գտնողը բարիք է գտնում, և այս բարիքը իր հետ օշնություններ է բերում իր տունը։ Եթե մենք ուզում ենք մեր ընտանիքը բարիքներով և օշնություններով լինի, մի ճանապարհ ունենք, առաքինի կին դառնանք։ Որովհետև տղամարդիկ շատ գործ ունեն, չեն հասցնում։ Ինչպիսի սովորություններ ու բնավորություններ են կերտում մեր զավակների կյանքում։ Սրանք շատ կարևոր բաներ են։ Դուք ձեր առօրյայում կարող եք ասել, այսօր ես ոչ մի սովորություն ու բնավորություն չեմ օգտագործել։ Հնարավոր է այդպես ապրել։ Անհնարը։ Հեչ որ հեչ մեկինը կա, սատանայինը կլի, ոչ մեկինը չլսես, այդի կզբաղվի։ Չէ, սատանային թողնենք իրատեղում, անհնարը ես իմ կենցաղում, կենցաղի մեջ ինչ համրտնում, սկսեմ գիշերվա 12-ից քնածել, ամեն անշրաֆ պա։ Ես դրոր ապաշխարել է ջեման, մի հատ նկայացին ասեմ, ինք ասել է շատ քնեմ, ասել ենք հիապա քնեմ, չիչ մեր չկտովից է։ Սայցելի չի աջովում։ Արդնանում ենք, տանն ենք, դրսում ենք, որտեղ որ ենք, քանի տարեկան ենք, մենք սկսում ենք մեր սովորություններն ու բնավորությունները օգտագործել։ Բայց պիտի իմանանք, որ տեսեք, մենք երկու անվանում ենք տալիս՝ սովորություն ու բնավորություն, բայց մարդու մեջ, ոնց որ մեխանիզմ գործեցնենք, մի շարժիչ ունի 5 մխոց, դրանցից մեկի անունն է մղիչ ուժը մեր, մեր տաղանդը։ Համաձայն եք, մեր սովորությունների ու բնավորությունների մեջ, մեր մղիչ ուժերի արմեջան, որ քեզ խնդրենք, արի, քո ձեռագիրը լավն է։ Հա, ոչինչ։ Հա, հայ։ Հասկացում ես։ Չէ, դες չեն կարող։ Ինձ արմեջին դա լավ, դա փոքր։ Ու
Հայստե։ Սովորություն, բնավորություն։ Նա, թող Արմենը գա։ Չէ, նա բանա։ Հա։ Ա։ Կարծացմա, չէ։ Ա։ Գիմիքին սիրուն գրի, մեր ապկանին։ Իրա բնավորությունն է, սա չի կարող։ Մեր սովորություններն ու բնավորությունները համար առաջին, թիվ մեկ, մղիչը, մեր տաղանդը, գրի, թիվ մեկ, տաղանդը. Մեր բնածի ունակությունը։ Բնածի ունակությունը։ Բնածի ունակությունը։ Բնածի ունակությունը։ Բնածի ունակությունը։ Ձերքիցդ մի դիր, թիվ երեք, մեր ֆիզիկական ունակությունը։ Ինչ եք կարծում, մեր ֆիզիկական ունակությունը դեր կխա՞ մեր բնավորությունների ու սովորությունների մեջ։ Ունակություն նույնն է, կարողություն ասենք մենքուր, թե՞ ինչ չէ։ Կարողություն։ Չորորդ, մեր հոգևոր կողմը, կողմ ասենք, ունակություն ասենք, ողվակություն ասենք, հոգևոր մարդկան ասենք, հոգևոր հասունությունը, թե հոգևոր մարդկան տարբեր, քիչ հետո կքննարկենք ամեն մեկի մեջ ինչ կարող ա լինի։ Եվ հինգերորդ, մեր սոցիալական վիճակը։ Ինչ գրենք այս սոցիալական վիճակի մեջ մտնում։ Ընկերային Կենցաղ, հա, կենցաղ իմ հետ հասարակության։ Սոցիալականի մշակույթը կարող ա հասարակության մեջ լինի, բայց անձամբ ես ինչ կարողություններ ունեմ, օրինակ ես կարող ա կոշիկներ հագնեմ, որ իմ միջավայրում մարդիկ դրա 1/10-րդի արժողությամբ կոշիկներ չկարողանան հագնել, կամ ինչ ասեմ, դրքեր գնել, որ մարդիկ մի տետր գնելու կարողություն չունենան, հագուստներ, զարդեր գրեմ, որ շատերը զարմանքից չիմանան ինչ անեն, հա՞։ Սա հարցի մի կողմնա, բայց սրանք խթաններ են, որ մեր սովորությունների ու բնավորությունների մեջ բաներ են գերտում։ Եվ մենք պիտի կարողանանք այս հինգը բալանսի բերենք, որ ինչ լինենք, մնանք մարդ։ Մարդ, երբեմն մենք աղքատությունից ենք դառնում տմարդ, երբեմն հարստություն։ Հա, կատարաչելով խոսավ, այս հարուստով խիստ պատասխանք։ Ուրեմ են սա թող լինի մեր մտածողության առարկան մինչև հաջորդ, մեր հանդիպումը հիմա անցնում ենք զրուցի, ինչ հարցեր կան, ինչ վկայություններ կան և ինչ մտահոգիչ նյութեր ունեք,
որ մենք քննարկենք ճիշտ կլինի։ Առաջին օրը մենք կարծացինք, որ ագահությունը կրապաշտությունը ու իմ ու թարց առաջացար ճիշնածը, եթե ագահությունը կրապաշտություն է, դեպքում ինչ է եվ մահացում մերքերի մեջ նշում հենց ագահությունը, եթե մարդ արդեն կրապաշտային իմասնում խոստում դիմեք չի, դի աստը ուղտի խաղթումա, այս մարդը կարա հավատացյալը լի, գուրկ չի պաշտա որպես գուրկ, բայց ինքը ագավություն ունի մեղ որպես, էտի կարանի իրակյանքը սպանող մեղ, եթե դեմը չկարացի բացակնել, եթե մարդը կրապաշտ է, դի մեղ չի, ինքը ընդհանրապես ուրիշ կրոնի մարդը, քրիստոնյա չի, էսի հասկացած սրամար մեղա չէ պտիկա, սրամար դի ապաշխարի դարձ պտի ունենա, դի աստծոն մոտենա, եթե ինքը գուրկա պաշտ է, բայց ագահությունը մեղկերի են մի հատ տեսակն է, որ ավտոմատ քո մեջ առաջաբերում կրապաշտության ձևի բաներ, դու սկսում ես փողը պաշտել, դրա համար Հիսուս տասպա երկու տիրոջ չես կարածավայս, աշխարում հլը չի եղել մի հատ մարդ, որ փողին ու աստծով կարանը հավասարություն պահի, կամ մեկը պտի պաշտի, կամ մեկը պտի ատի, ես պարյան չկը։ Չեմ ակր, հարսկանում, եթե մենք պտանվարջում չի։ Չէ, ես սենց հասկացայց, ինքը երբ որ խոստովանության ժամանակ երբ մահացում մեղքերի մեջ անշվում, դա նշվում է այն մարդու համար, ով որ հավատացյալ, այսինքն հավատում է։ Նիրոպե, խոստովանությունը եկեղեցում կատարվում է կատարյալ քրիստոնյայի հետ, ով մկրտված է, ով մկրտության ուխտը ընդունում է, մեղկա գործե, ինքը ապաշխարության խորհրդով վերականգնվում է Աստվածային շնորի մեջ, լրիվ ասեցին, բայց երբ որ մարդը անաստված է, ինքը եկեղեցու խորհուրդը չես կարա իր վրա կիրառես, ինքը պիտի դարձ ունենա, ասենք եթե կրապաշտ է, ինքը չի կարա մեղադարը փրկել, ինքը պիտի շուրգա դեպի աստված պաշտություն, գաղի չեմ գանք երևի, եթե ես կուրք եմ պաշտում, ինչից մեղադար, ես պտի իմ կուրկ պաշտելուս դաթարել, սկսեմ Քրիստոսին աստծոն պաշտելի, մկրտության ուղթով աստծոն մոտենամ, աստծոն զավակ դարնամ, մեղքերս խավեմ Հիսուսի արյունով, կրապաշտությունը որպես օֆիցիալ կրոն, եթե դիտում ես, ես պաներ պտի բերի, ներողություն, սա մեղք չի, որ դու մեղքի համար գործես, սա ընդհանրապես ուրիշ բանա, ուրիշ կրոնա, ասենք կոմունիստը մեկը, աթեիստական կամ հուդայիստը, ինքը որ դարձի է գալի, ինքը դրանց համար մեղա չի գալի, ինքը ընդհանրապես մեղա է գալի, աստծո հետ է հաշտում, թե անհաշտա։ Դու կրապաշտություն ինչ ես հասկանում։ Չէ, ես հասկանում, պարզապես ինձ հետաքրում է այն պահը, եթե արդեն իսկ ագահությունը կրապաշտությունը, այդ դեպքում կրապաշտության ոնց որ նշույլի համար ինչի պետք է խոստովանության ժամանակ խոսվել։ Դու ագահ ես, բայց դեռ չգիտես, որ դու Քրիստոսին ես ասում, պաշտում եմ, մի օր կդառնաս դրագերին, միտքս հասկանալի է, հա, էդի։ Բայց դու կուրկ ժիվոյ չես պաշտում, ինքը քո սրտի ու մտքի մեջ է, որը քեզ տանում է կուրկ պաշտելու։ Որ կարող է, որ հետը պատարի դա, որպես իչ պատարի է։ Կարող է, ինչու շատ հարուստն է, որինակ մի տեղ կարթանցուր դրքից կներեք։ Ասում աչը մասան փնորին, դրա մասը է հազացելի, ամերին է դացալություն սարմին։ Եվ իչ այլը պարտադիր չի հարստանի, որ
Ելի ախպապների մեջ ես ավելի շատ է, ես շատ դեպքին դիպանը։ Քանի որ մի բան չբերեցինք աշխարհ, եւ հայտնի է, որ չենք էլ կարող այդտեղից մի բան տանել, հապակերակում ու հանդերձ ունենալով դրանցով բավականին ենք, բայց նրանք, որ հարստանալ են ցանկանում, ընկնում են փորձության ու որոգայթի և շատ հիմարական ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք ավերումի ու կործանումի մեջ են ընկնում մարդկանց։ Քանի որ բոլոր չարությունների արմատը արծաթասիրությունն է, որին մի քանիսը հանձնատուր լինելով հավատից մոլորվեցին ու իրենք իրենց շատ ցավերով փոցեցին։ Անգամ հավատի մեջ եղած մարդիկ, եթե զգուշավորություն չանեն, դրա համար մենք ինչու ես հինգ կետերը դրել ենք, վերևում գրել սովորություններ ու բնավորություններ, անգամ իմ ֆինանսական չափը կարա իմ սովորությունների ու բնավորությունների մեջ շեղում առաջ բերի։ Դուք հեչ տեսել եք մարդ, նույն մարդը, ինքը ունի ցածր կամ միջին կարողություն, ավելի սրտա բացադուր, ավելի լայն բացածահարաբերություններ, սկսում ա շատ կուտակել, ավտոմատ ինքը շատերի հետ խզում ա կապերը, սկսում ա մտածել, որ ոնց անի, համ ցուցադրի, համ չցուցադրի, ում պետք ա Երևան, ում պետք չիչ Երևա իր ունեցվածքը, ես էլ սրանք մեր բնավորությունների, սովորությունների մեջ տատանումներ են առաջ բերում, կամ տես ցանկացած խոսքը սխալվի, աստվածային խոսքը չի սխալվում, ասում ա փողասիրությանը անձնատուր եղած մարդկանց հավատի մեջ մոլորվում է, իրենք իրենց շատ ցավերով փոցում։ Օրինակ, երևի երբեք հայերը այսօրվա չափ կապիտալ չեն ունեցել, սովետական փոշակային ռոճիկը ինչեր ամսական բրծսնում էին էլի, չէր կուտակվում, այսօր ոմանց հաջողվում ա կուտակելու, ես չեմ գնում են ծայրահեղախ կատների, գնում եմ են որոշ միջին ու բարձր, ինչի ավելի մարդկությունը վերացած, ինչի ավելի հիվանդ է, անձնապես հարուստները հիվանդ է, քեզ չթվա ամեն օր այդքան փողի հոգսը չի մոշում սրանց, հա, ու գիտես ինչա, նաև սրանք տեղին էլ վախեր ունեն, դու պատկերացնում ես մի օր շատ հարստություն ունեցողը հանկարծ հայտնվում ամիտեղ, որ բոլորը պիտի կորցնի, այդ իր համար անկում չի, ջախջախում է, ու ամեն տեսակի բաներ, դրա համար ագահությունը, ասում ա զգուշելի, գրապաշտության նման մի բան ա, ինչ կանի քեզ հավիտենական կյանքից հետ կզել, և եթե մենք եկեղեցու պատմության օրինաչափության մեջ նայում ենք, շատ քիչ մարդիկ են միջին կամ միջինից մի քիչ բարձր հարստության հասել, ինչի համար, երկու պայման կա, նախ երբ դու անկեղծ հավատացյալ ես, երբեք չես ընկնի, որ փողը լճանա, դու հա կուզես դնես ոգևոր գործի մեջ, կմաշի կտանի ու էդի քեզ բավականին բաներից ազատումը, հանկարծ այդ հանկեցիր, ուզեցիր, որ դա լճանա, դու այդ լճում կխեղդես։ Ստե շատ հետաքրքիր ա, չէ ասում իրանք խոցեր կստանան, ասում ա իրանք իրանց խոց են սարքում, մաղսկետ առաջանը նոշել։ Այո։ Որինակ Ամերիկայի որ կաղաքի մասին խոսեցին է, որ այդ ինժիներական, թե ինչ-որ ես բանի, կոմպյուտերային բանի հետ կապած, ամենա շատն եմ վաստարվոց և ամենա հիվանդն է, ինչի։ Ասմ ենց մի քանի միլիոն են ունենը, շատ ծանր հիվանդարն են, ասմ են դետում չտ
Կամ այս ներջերում մեկը պատրից, որինակ մեծահարուստ կանայք, որ ունենում համապատասխան գումարը բավարարելու իրենց բոլոր ֆիզիկական աշխատանքները բարձրագույն մարդկանց միջոցով այդ գործերն անելու, ասում ա մաշկը բնականից սկսում ա դեղնվել, դու բան չես անում, քո սպիտակ մաշկը դեղին գույն ա ստանում, ինչի՞, օրգանիզմը Աստված այնպես ա ստեղծել, որ դու հա ֆիզիկական գործով իրեն խնամում ես անգամ, երբ դու այդ խնամքը չես տանում, նյութերը արտադրվում, որ քո բնական գույնը փոխում են այդ կարիշնիվի դեղնավուն գույնը, ես ինչ ա, ես չգիտեմ, կամ տեսնում եք, երբեմն մեծահարուստները ուզում են ֆիզկուլտուրայով այդ բաները անել, բայց ես ասեմ, ցանկացած ֆիզկուլտուրա չի կարող մարդու կյանքում լցնել բնականոն ֆիզիկական աշխատանքի տեղը, ինչի՞, այո, ի՞նչ ֆիզկուլտուրայի տիպով որ զբաղվեմ, մի քանի շարժումներ միշտ նույնը պիտի անեմ, իսկ բնական աշխատանքը, ո՞նց ասեմ, ֆիզկուլտուրնիկներ երևի լավ կբացատրեն, միլիոն այդ տեսակ բաներ ունի իր մեջ, մեկը թռիչքով զբաղվում, մեկը չգիտեմ ինչով, իսկ առօրյա կյանքը թռիչք բարձրություն, թռիչք երկարություն, տենց սովետի ժանակ պես մի ֆիլմ կար, որ տատիկը ուրեմն առավոտից արթնանում ա, գնում ա խանթից առևտուր անում, բան տարբեր գործերով, այդ աղջիկներ թե թոռն անում, տենց հեռուստացույցը միացնում, ստացվում ա նախավարժանքներ անել, բանում ա վերջում ցցա տատիկ առուիկ, ասենք լավ վիճակում, այդ թոռնիկներ տենց հոգնա շարժվում, ուրիշ, ժամանակ օրինակ հարցը զույգերի էս բանը, օրինակ կինը չէ, ասում ապ դի հնազանդվի, չէ, օրինակ հիմա դեպքեր ա լինում, որ ասում են կենցաղային հարցերի մեջ չարժը, յանի հոգևոր հարցի մեջ են, ես հնազանդվում մենակ, բայց այդ որ հնազանդությունը ասում է, այդ ամեն բանի մեջ չէ, տարածի են ամուսնա ասած խոսքներ, ինչ էլ լինի, կենցաղային հարց լինի, հոգևոր հարց, կնոջ հնազանդությունը այդ բանի մեջ է, չէ, բացառությամբ այն բանի, եթե հակառակ ինչ-որ բան ասի ավետարանին, նոր էսի ուրիշ հարց է, բոլոր հարցերը մենք հավասարակշռության մեջ պիտի դնենք, եթե ես կենցաղային հարցում չեմ ուզում կապատակվել, հնազանդվել, հոգևորը ավելի նոր հարց է ու ավելի խրթին, ես այդտեղ կհնազանդվեմ, և երկրորդը, ես ձեզ մի ուրիշ բան ասեմ, մինչև մենք կորոշենք, ես Համլետին հնազանդվելով կհաղթեմ, Համլետն ինձ սիրելով, չգիտեմ ինչելով, մենք մի կարևոր բանի հարցի պատասխան պիտի տանք, մենք մեր պահպածքով կերտում ենք մեր երեխաներին, Համլետը միայն տղային, ես միայն աղջկա, երբեք, երբ մենք ամեն բանում գանք հավասարակշռության, հավասարակշռում ենք մեր երեխաներին, օրինակ, ես իմ տարեկից կանանցից շատ եմ լսել, կնոջ մի ձեռը գող պիտի լինի, այս գողությունը ումից պիտի անի կինը, ինքդ կեզնից, ուրիշ, ամուսնու գրպանից, արևանից, ուրիշ տեղեր ենք գնում, անուն է ինչ կդնենք, բայց գող բարը մնում ակում, թեկուզ դու քեզանից, բայց ինչու մենք էդ գող բարը արտահայտենք, բայց խնայող, այո, հնգեսող բարերը չօգտագործենք, և ինչու ես գուցե իմ ամուսնում ես կզարգացնեմ իմ լավ տնտեսվար լինելու, հմ, տեղեկացնեմ, որ մեր ֆինանսը ինչ կան ա մտնում, ինչ են կանում,
ամուսինները իրար պիտի զարգացնեն։ Եվ ինչու ամուսնու գերակայության տակ Աստված ամենից այնն է։ Եվ եթե աշխարհում ման գաք, երջանիկ կանանց եթե գտնեք, դա իրենց ամուսիններին հնազանդվող կանայք է։ Ռիջիդ բան։ Եթե մենք ուրիշ։ Սոֆին լավ։ Ուրիշ։ Եվ այսպես շարունակ։ Ինչու՞։ Երբ մենք գալիս ենք Աստծո ուզած պայմանին, այդտեղ մենք ուրախ ու երջանիկ ենք, Սուրբ Հոգին մեզ նստում է իր այդ հատկանիշով, ճիշտ է։ Երբ ես բավարարող չեմ Աստծո պայմաններին, Սուրբ Հոգին իմ հետ գործ չունի։ Ես չեմ լցվում այդ բաներով։ Օրինակ ինչու մեծ մասամբ այսօրվա զույգերը ուրախ չեն իրար վրա։ Եթե հնազանդությունը սերը չկա։ Այո, եթե կինը ցուցաբերի համապատասխան հնազանդությունը, եթե ամուսինը ցուցաբերի համապատասխան սերը, Սուրբ Հոգին Աստվածության երրորդ անձն է, չէ՞, որ գալիս է մեզ Աստծո ունեցածից վերցնելու ու զինելու։ Ավելիով կզինի մեզ։ Ի՞նչ է Սուրբ Հոգու վերածնելը։ Ես ասեմ, Սուրբ Հոգու վերածնելը այնպիսին է, ոչ մի հարստության, ոչ մի գողարեղենի չափով չեմ կարող չափել։ Ես քանի միլիոն տանեմ, տամ որ ուրախություն առնեմ, ու որտեղից։ Սեր առնեմ, որտեղից։ Խաղաղություն, չափավորություն, համբերատարություն, հարություն, սրանք չառնվող բաներ են, ու մենակ Աստված կարող ազա։ Աստված բերում է ու այս բոլորը առատացնում զույգի մեջ ու դառնում են երջանիկ մարդիկ։ Բայց երբ մեկնում մեկը խաթարում են այս պայմանը, Սուրբ Հոգին չի բերում տալիս։ Օրինակ, տեսեք ավետարանը ինչ է պատվիրում։ Ասում է, եթե կինդ կամ ամուսինդ անհավատ է, բայց ուզում են քո հետ ապրեն, դու մի առանձնացի, մի բաժանվի։ Ճիշտ է, բայց եթե ուզում են, բաժանվի, ազատ է թողնում։ Ինչի՞։ Որովհետև եթե կլինի ամուսին, կլինի կին, ինքը խոժար է այս աստվածային դրվածքին, ինքն էլ օրհնություն է պահելու։ Օրինակ, երբ լինի կին կամ ամուսին հոժարանում հավատացյալի հետ միաբանության հետ մեկության մեջ մնա, ուրեմն նա գնահատում է մյուս կողմի դաշեքները, չէ՞, գնահատելուց ոչ լիարժեք, բայց մասնակի էլի օրհնվում ես։ Պարզ է միտքս։ Սա է կարևորը։ Թե չէ հոգևորը այնտեղ տնտեսականը ոչ, այս մեկը, այն մեկը, հետո ինչ կան ամուսին ու կին փող շահ կապված լինեն օգուտը մեծա, թե չէ։ Օրինակ, ինչ էր կոչվում ես բանը, ատամնային, բոլոր ատամները իրար լավ բանարած բանը կաշխատ կլանակը, թե ատամները մի տեղ խոշոր, մի տեղ մանր, մի տեղ փշրված։ Այո, անգամ կարող են իրար կոտրատել, բայց հավասար ընթացքի ժամանակ ավելի համընթաց, ավելի օգտակար, ավելի մեծ գործեր կարող են անել։ Ոչ մի կին, ես էլ լինելով կանանց ներկայացուցիչ ձեզ ասեմ, առանցին բյուջե կուտակելով հարստության չի հասնի։ Ինչի, եթե մեկը չի հասի, ես փորձեմ տեսնեմ, ես կհասնեմ, թե չէ։ Չեմ հասնելու։ Բայց կարող ենք մեկս մեկիս, ու ես էլ ասեմ, ոնց որ Համլետը ասեց, մենք մի ցավալի սերունդ ենք, ողբերգական սերունդ, որ ոնց ասեմ, ամեն մեկս մի տեղից դուրս տրած, եկել ենք այսօր հավաքվել ենք քրիստոնեության շուրջ, բոլորն ուզում ենք մի բան սարքել։
կստացվի։ Աստված մեզ է դա կստացվի, որտեղ Աստված այնտեղ ամեն բան հնարավորը։ Բայց համբերատար պիտի լինենք։ Օրինակ, կին կա, յանի շատ են ազանդա, ասում է, լուրի, գումարը տալիս եմ ամուսնուս ձեռքին ու գիտի շատ ծախողակա։ Կարող է, հա, ապյաց եմ ասում, մի անգամ մտնի շուկա, առանց վերուվար նայելու, մի շապացվա ծախսանի, երեք շապա ինչով ապրեն։ Աստված մեր չի համարում, որ քանի կին ու ամուսին չեն հասկացել, չորս շապատվա ծախսը, ոնց անեն, ինչ անեն, մի քիչ ինքը պինդ լինի այդ հարցերում, որ ամուսինն էլ բալանսի գա, կամ ամուսինն է տեսնում կինը ինչի, ինքը բանանի, մենք իրար պիտի զարգացնենք։ Ես ասեմ, ոնց որ Համլետն ասեց, շինարարա, շինուա, ես գիտես ով եմ, ես շինարար Ջեմոն եմ, ո՞ Համլետը, Համլետը, հասկացա, չէ՞։ Ես շատ խեղճ վիճակի մեջ եմ հայտնվել, շատ խեղճ, ինչի համար, Աստված մեզ միավորել ա ու Համլետին ա տվել գլուխ, կառավարիչ, իշխան լինելու, ես կդառնամ անգլուխ ձիավոր, շինարար, ինժիներ, ամեն ինչ, բայց անգլուխ ձիավոր, ճիշտ է թե չէ, կամ ամուսիններ կան, որ ասում են, ես, ես կինը սովա, այստեղ թող մեր Խրիմյան հայրիկի նողոր մի լինի, ասում է, ես տգետ, ես ոչ ինչ կանայք, ես ինչ տղերք եմ բերում ձեր համար, իմ ասում, զոր է, հատ է նարգարում, կնի, չի լինի, չի լինի, ուրեմը մենք իրար վիրագնահատելու իրավունքը մի վարկյան էլ չունենք, մի վարկյան, եթե ես ուզում եմ, լինեմ մարդ ու երկարակյաց մարդ, քանի տարի, հարուր նիչը, որինակ ես ձեզ մարդիկ ասեմ, Գրիգոր Լուսավորիչ, քանի տարի ապրեց, այո, երկրավոր հաշիվներով, որ վերցնենք ինչ, բայց ես որ որիս համարա մերաց, նրա գործը մերա, այդպես պիտի ապրենք, ձեզ մի օրինակ էլ պատմեմ, էլի ձեր հարցերին լսեմ, այս Եղեգնաձորից մի մարդ եկա, դե պատկերացրեք, որ ինքը պատանի ա եղել, խաղողի առևտուրը տեղի ա ունեցել, հիմա զառանգյակ ձերը այս հանդիպումն ա տեղի ունեն, ասում ա Եղեգնաձորի գյուղից, Այնազուրից, էշերը բացել են, Այնազուրցի խաղող, գնում են, ուր, Մարտունի, գնում են, որ տանեն, փոխեն, բերեն, ասում ա հիմա մեր տանն ունեցա, որ մի չափ հաղաս, տղամարդ ազատ չի, որ գնա այդ էշի բերի է, ասում ա պապս եկավ, ասեց մերն եմ քեզ, արի, էշը բարձել ենք, խաղողը քարած, էսի հետ պահելու էլ բան չի, քեզ պտի դնենք ես քարավանի հետ, գնաս Մարտունի մեր խաղողը, փոխես բերես, ես ասում ա երևի մի 12-13 տարեկան կլինեմ, թե քեզ կօգնեն մարդի, ասում ա այդ էշի պոչից, կիսաքում, կիսարդում գնում է, նոր-նոր ասում ա լուսանում ա քարավանը դուս ա եկել, որ ժամանակին հասնենք Մարտունի, կարենանք բանանենք, գնացինք ասում ա ճամփին անձրև, ինչ հաց դրել են, հետս կերել են ու սոված են, դուք պատկերացրեք, այդ տարիքում էլ աջող են, չէ, ուտում-ուտում երևի չեն կշտանում ես երբ, հիմա ասում ա մտանք էտ Մարտունի գյուղը, ամեն մի մեծ մի ուղղությամ գնում ա, որ քանի օրը ցերեկա, ծախ են, որ մի քիչ էլ տենի ժողովրդի մոտ քնեն, հանգստանան, լուսարդեն պետք ա հասնեն Այնազուր, ասում ա ես մնացից գյուղում միշտ ա
կանգնած, երևի մեր գյուղիցը ասում եմ ամեն մարդ մտածեց, ի՞նչ տանեմ, եմ տեղա գորեմ, հետո կգա տեսնի մեզ ուրա ինչ անում, օգնեմ, մի ձերկին է գա, քա բանաջան ասեց, քո մեծ երեխա ինչ է աղել էս էշի հետ քեզ ուղարկել է, ամի տետա, ասմա ինձ տարա, բանան տվեց ուտելու, ընթաց են, թրջվել եմ, ասես փոնիրը տաք ա, կախ ես, կախ պետս իմանամ, կուշտ ու տաք, քրեմ, ասմա մեկ էլ եմ վեր կենում, որ ես տատին ասմա վեր կանց, արդեն ձեր ժողովուրդը, քարավանը, լուսադեմ ա, վեր պտի գնա, ցերեկնանից քրեմ միշտ, հաջորդ լուսադեմ, ու ինչ ա արես տատին, ես ամբողջ խաղողը, որը փոխե, որը չգիտեմ ինչ արել, ամեն ինչը բեջարել ա, որ տղա ջան, կտարես… Միա դրթաց եմ էլ է, օրինակ ես պատմությունը քանի օք է լսել, ամիկանի, ֆանտաստիկ ավարտ եմ էլ է, երևակայությամբ նստես ես պատմվածքը գրես, դա անհնար բանա, ասում եմ… Եկա, իս մեր ոգնույնց են ուրախացել, թող ա թե չապահասել ու չապկը բաշարել, ուշտեղը տեղին փոխանակում է, ինչ բաներ սենց զմայլված, որ կեզ էլի կվարկեն։ Կաղտիկը չգիտեմ, բայց արդյունքից շատ գոհ եմ, հերչ ասմա էտի անցավ, մենակ հիշում եմ, որ ծաղիկ տա։ Ու մերոնց էլ հապակում եմ, որ ես ծաղեք տատ ինչ պարի էր, որովհետև ես մենակ պարություն արել։ Եկան վեկավ ասմոս ենց տոնցել են տարիները, ծարամյոր ծեր արդեն ես պատանի։ Հարևանը գարիս ասմար լսին, ես մարդումի գյուղերից մեկը եկել ավտում փչացել ամենացել են էդ բանի, մենակ դուք ուզենաս ծուրծուր բաներ անես, գնա ուզում ես տեր կայնի։ Ես ասել եմ, ուրեմն պատահել են սրանք ասել են, մի հատ գյուղ հասնենք, ունենց պես ամտեղ այլի, սուս մի արտակարգ բարձրություն պիտի գնաս ու նոր գյուղնա, ում ասում են մի բան, ասում են չես մեկնել ասմակը գնա, մեր գյուղը ես ինչը կակ, ասեմ, մեն մի արեց արես, չարեց ձեր քաշեք։ Ես էլ գալիսնա սրան ասմամ է նա թուտ ես պանկանես է, միշտեղս ես մի ավտով պճացել ա, ես ի վեր ակենում, իրատը ակտորը խոլատար, իսկ նում հասնում ես պճացած ավտոյին, կապում տրակտորի պոչին, կաշում սրանց դերում, դեր չէ, հաց են տալիս, հիմա մերած կլնի, իմ ես պատանի էի բորենի տատի։ Ես մարդ նասումա, լեսի, ծաղեք տատի դու որդիս, գիտես էտ իմ տատնա։ Ոց ասումա թոր տատնա, ասումա հա։ Ասումա բաչեք ասի սենց սենց բան։ Ու գիտեք ես մարդ ես ծաղեք տատի իրական թորա, ծորա ինչ ասում։ Ասումա տատս միշտ ասում էր, ինչ ծանես ենքը քաղը։ Ասմա մենք, որ իրեն բարի կանելու համար շատ էինք նախատում, որ տեղին անտեղ էինք հծված, ասմ էլ բանա, մինչ ծանես ենքը կաղես, իմացեք, եսի իմ դեմներ չգա, ձեր դեմը դուրս կգա, ու ես մարդն ասի այլ մարդ, դեմը դուրս կարգա, սենց որ սրանք սուս մտացել են, թե կուզ ես ավտույից են ձեր քաշեն, բայդ ոտով տանին գոնես երեխ նակարդ չծարի մերնի, ավտոն ժաննանք է, ով կգա ինչ կանի, ոնց կանի, ու ես պատահարը։ Ես է ծաղեք ծաղեք։ Ինչ անշանակում, ոնց հասկանում, մի բարկացրիս ձեր երեխաների ծնողներ, բարդան ասմա հես տեծ էլ հասկացրիս։ Չիշտ ասում, օրինակ երբեր են մենք հացակրական աշխատանք տանել ուխարել, են ուրակի դերն են բանանում, տաշում են, որին երեխեքը չեն դիմանում։ Եվ պիտի խոստովանենք մեր հայերի մեջ, չկա այս փոխորությունը, որ մենք բացատրական աշխատանքով հասնենք մի բանին, հիշում ես Ջոնի Միջետին,
Այն տարիքոտ կին է, չէ՞։ Չէ, չէ։ Ջոնը իր աջիկի հետ իմնը տարեկան։ Հա, հա։ Ջոնը, որ երեք տարիքոտ մարդը։ Ինչ կան ժամանակ մնացին, երեք շաբաթ ոնց որ մնացին, ճիշտ է։ Այս մարդ ունի վարքագից է ինձ ցնցել։ Ինը տարեկան երեխան հետը արի եկի չինարարական աշխատանք։ Այս երեխեն բաներ կան, որ հոր դուրը չի եկա։ Մեկ էլ են կտենայն, ջոնը չէի, ձերը դրած գնում է։ Նա մի օր ոչ մեկիս ներկայությամբ ինչ-որ բաներ չարեց, բայց մի օր չեղա, որ մենք տենայն ջետը արեց էլ ինչ-որ իրեն չեր պատկանում, հասական չեր, սազական չեր ու հերը ձեռից բռնած չգնար։ Ու երբ ջետը գալիս էր, այդ արածը էլ չէր տեսնում։ Ես թարգմանեմ նարվայ ասես, նարան ինչ ասում, ես կան։ Ասում է երբ եմ երեկեք հետ խոսել, ոչ ուզում են լսեն, ոչ էլ ասում են ժամանակ չունեմ լսելու, զրույց չի ստացվում։ Ու ստիպված ինչ-որ մեթոդներ են ուզում կիրառեն, որ երեխեքը չղայնանան, ինչ անենք այդ դեպքում։ Զրույցը չի ստացվում, որովհետև երբ երեխան փոքր է ուզում ա քնի, մեզ ասում է ինչ կլինի, մի հեքիաթ պատմի, ես հասնում եմ, ժամանակ չունեմ։ Հա, եղել ա, հիմա ասել ա, հիմա երեխեն։ Ահա, հիմա եղել ա, ասել ա, երեխեն էլ մեծացել ա, շատ աղոտ պիտի անենք, ու հեչ չամաչեն։ Մեր սխալը ասենք ու առաջ գնանք, որ մինչ ես, ես այո, քո նկատմամբ ես սխալը թույլ եմ տվել, բայց դա չի առաջարկելակերպը։ Հիմա ես է, դու է, պիտի փոխնենք։ Օրինակ ես դասընթացը վարող մարդը ինչ էր ասում, ասում է, մերը սկապուտ շատ սիրուն աշկեր ունի, սենց ասում է, խոշոր որ չեմ ավելեք, մերը հաճույք էլ ես տանում, բայց ասում է, հերս ինչքան ուզեցավ որս դաստիարակեր այդ վարքագիծը փոխելու համար, չստացվեց։ Սա հերս ասում է, իմ դեմ բան ունես, ի՞նչ երեխեք իմանան, արի գնա թափուն ասա։ Մերս ասում է, կներ մի հացս, կան թեք, կաններ մեջ տեղում, ու հերս ինչ բաց արելա, տեղին անտելին կասեր։ Ասում է, այս հերս լուր լսում էր, գնում էր, սկսում էր ձտել։ Ես ի՞նչ իշտեր են, ի՞նչ իշտ չեր, ես ինձ էր են ինչ չեր, գալիս էր ասում էր քանի որ, ու ասմամ ինչ եմ մերնելն էլ մորս էտ բանը արելա, քանի որ դու բոլորի ներկայության բեկարին սխալները բան արեցիր, ես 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 տեղերը դու, ես սխալ չեմ, դու ճիշտ չես բան անում, ուրեմն անցանք, ես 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 բաները ես սխալ, այո, հազար ներողություն, թող բոլորը լսեմ, որ ես կեզնից ներողություն եմ խնդրել ու կփոխվեմ։ Ասեց, հավատացեք, այսօր ես վրանտել եմ, բայց այս հորս արածը, որն այսօր իմ վրա ազդեցություն ունի։ Մենք էլ մեր էլ, մեր երեխեքը մեզանից ներողություն խնդրել է դիսուները։ Հա, հետո մի բան էլ, գաղտնիք էլ ասեմ, որի վարպետը ես եմ, բարկացեք, բայց մեղք մի գործեք։ Մենք հուզմունքներ ունենք, ուզենք չուզենք, հուզական մասը կա մարդու մեջ, բայց պիտի չթողնենք հասնել մեր հանչելու աստիճանը։ Այսօր չավարտենք, եկեք այսօր ավարտենք, մյուս չորեքշաբթի էլ ավարտենք, իհարկե ազատ եք, ով ուզում ա գար, թող գա, ով չի ուզենա, բայց միշտ ազատ չի ուզել, ազատ են, միշտ էլ ազատ են եղել։ Եմա, ես կխնդրեմ, որ օրոր պիտի աղոթի, մեր աղջկա համար էլ աղոթենք, որտեղ վաղ առավոտյան քննության հայոց լեզվի, Ավրոզայան, ով ա ուզում աղոթի, նյութը գտանք, մնում է աղոթողին գտնեն։ Հայոց լեզվի համար եմ տեղոթ։ Հայոց լեզվի համար եմ տեղոթ ենք, ոչ մենք կնդից ես։ Որ ապահով մնա։ Արդեմ անցել տարի հարցերը սարսախալ եք կազմեն։ Ակադեմիկոսները պատասխանը չեն իմ ասում, ես ինչ անժանի տարանում ա դրապակ։ Դե հիմա չորոք դասարան իմ
մեկը չեք ուզում հաղորդել։ Համոզում պարտադիր։ Բոլորն են ուզում։ Ծիրանի։